Հեշտական ներկայացման հեշտական փորձն է։ Ստեղծագործական ողջ հանրույթը տեղում է, բացակայել նաև տեխնիկագործներն ու մյուս աշխատակիցները։ ՀԽՍՀ վաստակավոր արտիստուհի Մելինե Սիմոնյանն այստեղ է կես դար։ 50 տարվա աշխատանքային փորձ ունեցող տիկին Մելինեն այսօր երանությամբ է հիշում այն օրերը, երբ թատրոնը գործել է պետության ենթակայությամբ։ Ոչ մի խնդիրներ, ասենք թե չունեինք։ Մեզ հովանավորում էր պետությունը, մեզ ներկայացումներին միշտ ներկա էին, Երևանից գալիս նայում էին, բայց իհարկե երկրաշարժից հետո բավականին շատ բան փոխվեց, ֆինանսապես տուժեց թատրոնը նաև մենք դերասաններս տուժեցինք, որտև այն ժամանակ կաշկային աշխատավարձները, եթե խոսեք, կաշկերով կամ բան, հիմա բոլորը հավասար ստանում են աշխատավարձ, ամենացածր աշխատավարձը։ Գյումրու տիկնիկային թատրոնում առկային բազմաթիվ խնդիրներ։ Ստեղծագործական կազմը հնարավորության սահմաններում փորձում է դրանք շրջանցել, որպեսզի տիկնիկային արվեստը չխամրի և հետընթաց չունենա։ Հանդիսատեսի պակաս չկա, խաղացանկում է երկու տասնյակից ավել ներկայացում։ Հանդիսատեսի հետ մենք աշխատում ենք պայմանավորված կարգով։ Դպրոցները, նախակրթարաններ, իրենք գիտեն իրենց սեզոնը, իրենք գիտեն երբ են գալու, իրենք պատվիրում են դասարաններով, դպրոցներով, նախակրթարաններով։ Թատրոնում այսօր աշխատում են այնպիսի երիտասարդ ռեժիսորներ և տիկնիկավար դերասաններ, ովքեր համարվում են տիկնիկայինի ապական։ Այս արձում անհանգստություն չկա, կառույցը սակայն ունի չլուծված խնդիրներ։ Արել եմ մինչև հիմա 3 բեմադրություններ, Մաշենկան և Արշա, Գնդիկ Պոկոնիկը, պատրաստում եմ Անտարի տնակը բեմադրությունը։ Միակ և ամենամեծ երազանքն է, որ բարեկարգ վիճակում տեսնեմ թատրոնը, լավ պայմաններում աշխատենք։ Յուրաքանչյուրը ասում է, ոտք իր վերմագի չափով պետք է մեկնի, դե քանի որ մենք գիտենք մեր հնարավորությունները, մենք օգտագործում ենք մեր բոլոր ռեսուրսները։ Չենք ընդրում այնպիսի բեմադրություն, որ արդակարգ ծախսեր է պահանջում։ Ձմռան ամիսներին են հատկապես դժվարությունները խորանում։ Տիկնիկային ունի կենտրոնացված ջերուցում, սակայն ֆինանսական հնարավորությունները չի բավականացնում շենքը լիարժեք տակացնելու համար։ Դեկտեմբերին մենք 200,000 կազ ենք վառել։ Օրական մեզ վառարանը կրում է 1,000 դրամ, իսկ ջերուցմանը կրում է 10,000 դրամ, եթե ամբողջ օրն է աշխատում։ Այսինքն գումարները անհրաժեշտ է վաստակել։ Անկախ ամեն ինչից աշխատակազմը ջանասիրապարտ նոր ներկայացումների բեմադրություններով է զբաղված։ Քննարկվում են տարբեր ծրագրեր։ Լուսնե Պողոսյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագիծ։